կառավարության հերթական նիստն է, այսօր սեպտեմբերի 2-ը մեզ համար շատ կարևոր և հիշարժան օր, ինչի կապակցությամբ շնորհավորում եմ բոլորիս Արցախի Հանրապետության օրվա կապակցությամբ, արցախահայությանը մաղթելով տոկունություն և կամք առկամ արտահայտություններին դիմագրավելու համար, շարունակենք մեր աշխատանքները և օրը նաև կարևոր են անով, որ ունենք հոբելյար, այսօր վարչապետի աշխատակազմի ղեկավար պարոն Արայիկ Հարությունյանի ծննդյան օրն է, շնորհավորում եմ նրան, մաղթում քաջ առողջություն։